Geçse Sezar'ı. Haber koyacağım. Salatem sarko. Barayım sizi diye tevortan can şpesek. Gidekçe Sezar salatem patrastım. Gnatik. Of, mart çigiti vahı incepi. Սեզար աղցանը պատրաստելու համար սկսում ենք պատրաստել սոուսը։ Սոուսի համար ունենք երկու տարբերակ։ 1. Պատրաստում եք մայոնեզը դուք կամ գնում եք մայոնեզը սուպերմարկետից եւ ավելացնում եք այն բաղադրիչները, որ կասեմ իրեն։ Հիմա ես պատրաստել եմ մայոնեզը, որ պատկերացնենք ինչպես են ստեղծում կամ պատրաստում մայոնեզը։ Վերցնում եք ձվի դեղնոցը, ավելացնում եք քացախ, ավելացնում եք մանանեղ եւ ավելացնում եք մի քիչ շաքարավազ։ Կարեք նաև չավելացնել։ Հարում եք իրար հետ եւ աստիճանաբար ավելացնում եք զեյթունի ձեթը։ Այդ հարելու ընթացքում դուք ստանալու եք շատ թեթև զանգված սոս։ Դա թողնում եք մի կողմ։ Վերցնում եք ավանգը, ավանգի մեջ ավելացնում եք սխտոր, անչոս, կապերս եւ աղ բիբար։ Ձեծում եք իրար հետ։ Ստանում եք պաստեղ։ Այդ պաստեղը ավելացնում եք մայոնեզին, հարում եք իրար հետ եւ ավելացնում եք այդ ընթացքում լիմոնի հյութը, թարմ լիմոնի հյութը։ Չմոռանաք, որ նաեւ ավելացնել եք պարմեզան, ուրեմն ծորկում եք կամ քերում եք պարմեզանը եւ ավելացնում եք այդ ընդհանուր զարմացը։ Խառնում եք եւ ձեր սոսը արդեն պատրաստ է։ Համտեսում եք, եթե պետքա որ մի քիչ աղը ավելացնեք, ավելացնում եք։ Այդքանը սոսով։ Սոսը թողնում ենք մի կողմ։ Հիմա ամենաբարդ մասը։ Պատրաստում ենք կրուտոն։ Կրուտոնը հենց այն չորահացն է։ Վերցնում եք հացերը, կտրատում, համեմում եք աղ բիբար եւ օրեգանով, ավելացնում եք տապակին, մի քիչ ձետ եւ տապակում եք։ Ընթացքում, եթե սիրում եք շատ պանիրի համզգեք, ավելացնեք մի թեթև պարմեզան եւ շարունակում եք խառնել, որ պարմեզանը շատ հացիկներին չկպցնի իրար։ Ձեր չորահացն է պատրաստ է, ամենահետաքրքիր մասն է մնացել։ Իմ շատ սիրելի ընկերը, այսինքն ով Հազարը, Հազարի թերթիկները լվանում եք եւ կտրատում եք։ Կտրատում եք, ավելացնում եք ամանին, ամանի մեջ ավելացնում եք ձեր պատրաստած սեզարի սոսը, վրեն այդ չորահացը եւ պարմեզան պանիր։ Այդքանը ձեր սեզար աղցանը պատրաստ է։ Հիմա, եթե ցանկանում եք պատրաստել իրան հավով կամ ասենք ծովախզգետիկով կամ մսով, շատ տարբերակներ ունեք, բայց օրիգինալը առանց հավա, այսինքն օրիգինալը այն ինչն էր, որ պատրաստեցին։ Վերցնում եք հավի կրծքամիսը, բացում եք իրան, համեմում եք աղ բիբարով, գրիլ եք անում։ Գրիլից հետո թողնում եք տախտակի վրեն, քսում եք մի քիչ այն սեզարի սոսից, որը պատրաստել եք, ու սպասում եք մի քանի րոպե, մինչև ներծծի համեր իրար հետ։ Կտրատում եք եւ մատուցում եք առանձին։ Ինչի՞, որտեղ կարող է այդ հավի կրծքամիսի տաքությունը, մեր թարմությունը հազարների տենց մի խոսքով փչացնի։ Այդքան ձեր սեզար աղցանը պատրաստ է եւ հուսամ որ կվայելեք տանպես պատրաստած սեզար ուրիշ համը։
Եթե ցանկանում եք սովորել նոր բաղադրատոմսեր, միացեք մեր Facebook, Instagram եւ չմոռանաք subscribe անեք մեր YouTube-ի ալիքին։ Շնորհակալություն, bon appétit։ Շնորհակալ ենք մեր հովանավոր IFEP ընկերությանը, Unox Ջերոսները Հայաստան ներմուծելու եւ պրոֆեսիոնալ խոհարարներին օգնելու համար։ Չեք մոռացել, չէ՞, բաղադրատոմսը կամ վերջում, կամ